Այսօրվա դժվարին իրավիճակից Հայաստանին կարող է դուրս բերել միտքը, վստահ է գրող Մարինե Պետրոսյանը։ Այդ մտքի ստեղծման ու ծննդի գլխավոր հասցեներից մեկը եղել է ինքնագիր հանդեսը։ Մի հատ տեղ կար, որտեղ մենք ամեն շաբաթ հավաքվում էինք, եւ ովքեր ես նկատել եմ, կարող եք ստուգել, ովքեր գոնե մի անգամ եղել են այդ հավաքներին, ինչեւ հիմա հիշում են, եւ ինչ որ բանով են, մեկը կարողա չգիտեմ, բայց հիշում են ինչ ա եղել։ Այնտեղ ասեմ, որ առանձնապես քաղաքավարի զրույցներ չէին, հաճախ վեճեր էին, ուժեղ վեճեր էին, բայց այդտեղ միտք էր ծավում, ընդ որով ոչ միայն այսպես գրականության մասին, ընդհանրապես ամեն ինչի մասին։ Նորանկախ Հայաստանի կյանքում ամենահայտնի ու տարբերվող գրական հանդես ինքնագրի վերահրատարակումը սկսել է Նյումեք հրատարակչությունը։ Գլխավոր գործընկերը վերածնունդ հիմնադրամն է։ Վիոլետ Գրիգորյանն ընդգծում է այս համարի հրատարակումը առանձնահատուկ նշանակություն ունի։ Ի տարբերություն մյուս համարների, ամեն համար կայանում էր ստեղծվում էր իմ ու Վահանի կռիվներով, այս անգամ ես ինքս ինձ այդ կռիվ տվեցի, ինքս հաղթեցի ինձ, հաղթեցի ես։ Ես մեծ հույսեր ունեմ, ճիշտ ասած նույնիսկ ավելի հուզված եմ, քան նոր ինքնագիրը սկսելուց, որովհետև երբ նոր ինքնագիրը սկսում էի, արդեն կար դրան նախորդող բնագիրը, որ ես ու Վահրամ Մարտիրոսյանն էինք անում, եւ այդպես գրական շրջանակ էր, ներգրական այդպես, բայց հիմա մի տեսակ ավելի հանրային հնչեղություն ունի, գումարած այս նոր իրավիճակում։ Ինքնագրի 10-րդ համարի գլխավոր թեման պատերազմն է։ Այս համարում կարելի է կարդալ մինչև այժմ չհրատարակված գործեր, նոր թարգմանություններ, հարցազրույցներ։ Ինքնագրի 10-րդ համարը եւ Նյումեգի հետ առաջին պրակը նվիրված է Վահան Իշխանյանի հիշատակին։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։